Ես շատ եմ հիշում, ասում է, այն ինչն է ինչը, որին չես նկատում, քանի դեռ նա չի հեռացել։ Եվ ըստ այդ վարկածի այդ առողջությունն է։ Հիմա այն ինչն է ինչն է, որի մասին չես մտա, չես նույնիսկ չես էլ տեսնում իր գոյությունը, քանի դեռ ինքը չի հեռացել, դա ժողովրդավարությունն է։ Դա ազատ ընտրություններն են։ Ոչ մեկ չի նկատում, ասում այի, ոչ մեկ չի ասում, այ ժողովուրդ, ես ինչ տեղի ունեցավ, որ մեր երկրում եկեք գնայինք մի տարի առաջ քաղաքացուն ասենք, քաղաքացի ջան, եւ մենք ասում էինք, ասում ենք, քաղաքացի դուք որոշիչ ուժ եք, դուք ձեր մի քվեով կարող եք որոշել երկրի քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, վարչապետերի, նախագահների ճակատագիր։ Մի տարի առաջ մենք քաղաքացուն ասենք այդ, ինչ կասեր քաղաքացին, եւ ասում են մեզ, դայ դավայ, բայց այսօր ոչ մեկ նույնիսկ կասկածի տակ չի դրում, այս դիսկուրսը վերացել Հայաստանի Հանրապետությունից, եւ ստեղ չկա ոչ մի տոկոս ազգային վիճակագրության ծառայության եւ որևէ վիճակագրական ծառայության տվյալներում դուք չեք գտնի տող։ Ժողովրդավարություն աճել է, ենթադրենք, 79.8% ըստ ընդ որում ըստ ռեգիոններնի։ Ոչ մեկ չի ասում, այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ երկրի գոյության 28 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում խորհրդանական ընտրություններ ու միջազգային դիտորդական առաքելությունը ոչ մի պրետենզիա չունի իշխանությանը, ոչ մի պրետենզիա չունի ընտրությունների արդյունքների վստահելությանը, եւ իր հայտարարության մեջ գրում է, մեջբերում եմ, արտահերթ խորհրդանական ընտրություններն անցկացվել են հիմնարար ազատությունների պահպանմամբ եւ վայելել են հանրության լայն շրջանակի վստահությունը։